Սիրո տոներից մինչև մարտի 8-ը Իդեալ համակարգում ստացեք լրացուցիչ 8% զեղչ սալիկների ամբողջ տեսականու համար։ Երևանի կառուցապատման ներդրումային ծրագրերի իրականացման գրասենյակ ՀՕԱԿ-ին հանձնարարական համար 20, զեկուցել Աջափնյակ վարչական շրջանում նախատեսվող քաղաքաշինական ներդրումային ծրագրի մասին։ Պարոն քաղաքապետ, Աջափնյակ վարչական շրջանում քաղաքաշինական ներդրումային ծրագրի երկփուլ մրցույթը կայացել է, առաջին նախաորակավորման Ինչ ծրագրի, Տիկին Բաբայան, ինչ ծրագրի։ Այս ամենակարևոր հարցն է, որ ծրագրի։ Ձեր դեռևս անցյալ տարի ձեր կողմից հանձնարարություն ա եղել Աջափնյակ վարչական շրջանում քաղաքաշինական ներդրումային ծրագիր մշակել և մրցութային գործընթաց սկսել, որ Սուրմալուի մետրոյի կայարանի ներդրումային ծրագրի անալոգիայով և այդ ուղղությամբ աշխատանքներ են տարվել։ Հիմա ամենակարևոր հատվածն էր, էլի, Աջափնյակ մետրոյի կայարանի Այո, հարող տարածքում, այո, այո։ Հա։ Երկփուլ մրցույթ է կայացել, նախաորակավորման փուլի ընթացքում դիմել են թվով 7 միջազգային և տեղական ընկերություններ, երկուսը որակավորվել են, արդեն ուղարկել ենք, որպեսզի առաջարկներ ամբողջական ներկայացնեն և մարտի 3-ին վերջնաժամկետն է առաջարկների ներկայացման, դրանից հետո արդեն կամփոփենք վերջնական տեղ առաջադրանք, բանակցություններ և պայմանագրի կնքում։ Մենք ակնկալում ենք, որ հունիսի կեսերից աշխատանքները կմեկնարկեն։ Շատ լավ, մեր պահանջները այս ծրագրի հետ կապված ինչ են, մենք նախնական մեր պահանջները մեր տեղ առաջադրանքով ինչի մասին է, ինչ են առաջարկելու այս որևէ մի ընկերությունը, Մեզ առաջարկելու են հարակից տեղանքում որոշակի ռադիուսով հայեցակարգային լուծումներ, ինչպես քաղաքաշինական բովանդակությամբ, այնպես էլ ներդրումային ծրագրի, այսպես կոչված բիզնես քեյսի մշակում, որով որ նաև մենք ներդրումային փաթեթ կկարողանանք ձևավորել իր համապատասխան հաշվարկներով, վերլուծություններով, հողի արժեքով և ներդրումային մոդելով։ Այսինքն մենք ստանալու ենք և նախնական էսկիզային առաջարկ, և որոշակի տեխնիկատնտեսական հիմնավորում։ Այո, միաժամանակ։ Շատ լավ։ Այսինքն Աջափնյակի կայարանի ամբողջ տրամաբանությունը ուզում եմ հիշեցնել այս հանձնարարականը ինչում էր կայանում, որ Աջափնյակի կայարանի կառուցման հատվածում մենք ունենանք մի որոշակի կամ բիզնես կենտրոն, կամ այն ինչ որ այս ընկերություններից մեկը, որը որ կհաղթի, կառաջարկի, որը ֆինանսապես բիզնես տրամաբանությամբ հետաքրքիր կլինի և որոշակիորեն նաև կմեղմի այն ծախսերը, որը իրականացնելու են կայարանի կառուցման համար։ Միանշանակ ճիշտ եք։ Շնորհակալ եմ, հաջորդը։